Փոխանցում եմ Ստեփան Սապարյանի միջազգային բանական հարցերով հայկական ինստիտուտի հիմնադիր տնօրեն Ռաման Սապարյան համացանցը։ Շնորհակալ եմ պարոն Խաշոյան, շնորհակալ եմ ձեզ եւ արդյունաբերության քաղաքական հասարակության ֆորումի հայաստանյան պլատֆորմի դեմս համակարգող քաղաքացիականի այս միջոցառումը կազմակերպելու համար, որքան էլ ես ուշացումով ներկայացա եւ չեմ ուղղել իմ գործընկերների խոսքերը, ես նրանց առաջին անգամ ճանաչում տեսակետները գիտեմ եւ թերևս այս առումով շնորհակալ եմ, որ իրենք ասել են այն, ինչը չի կրկնության կարիք երևի չի լինի։ Ես ուղղակի ուզում եմ սկսել նրանից, որ ակնհայտ աքսիոմատիկ ելակետերից, որոնք ոչ մեկիս համար գաղտնիք չեն, ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության արժեքները վաղ թե ուշ հակադրվելու են այն արժեքներին, որոնք առկա են այն ռազմաքաղաքական, տնտեսական, աշխարհատնտեսական, եթե կուզեք նույնիսկ աշխարհաքաղաքական միավորմանը, որի մեջ Հայաստանը հայտնվել է 1990-ականներից սկսած, խոսքս և ՀԱՊԿ-ն է, և ԵԱՏՄ-ն է, և այն երկրների համահունն է, որոնք ըստ էության ժողովրդավարության հետ ոչ միայն դրճակային խնդրեմ ունեն, այլ ժողովրդավարությունը համարում են ճշնամի, ժողովրդավարությունը համարում են ճշմարական ռեժիմ։ Այս կտրվածքով թերևս ես կարծում եմ որևէ մեկի համար, ովքեր փորձագիտությամբ են զբաղվում, քաղաքական գործունեությամբ են զբաղվում, պիտի որ սպասելի լիներ այն ճաքերը, որոնք իհայտ են գալիս։ Սրան գումարվում է այն, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմը, նրա ընթացքում Հայաստանի այսպես կոչված ռազմավարական դաշնակիցների պահվածքը և դրանից հետո Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնությունների բացահայտ դրսևորվելու ադրբեջանական ագրեսիան և Հայաստանի անպաշտպան լինել է կրկին իր իսկ այսպես կոչված դաշնակիցների կողմից, և վերջապես 2023 թվականին Արցախի վերահարձակումը և ռուս խաղապահների ուղեկցության միակողմանի ազատ տեղաշարժ, անվտանգ տեղաշարժի ապահովումը Արցախի էթնիկ զտման արդյունքով, կարծում եմ բոլորիս համար ակնհայտ են դարձրել, որ ուղղակի Հայաստանի անվտանգային շահերից դրթված, Հայաստանի անվտանգային քաղաքականությունների դիվերսիֆիկացումը ուղղակի իհարկե ուշացած, բայց կենսական անհրաժեշտություն է գոնե Հայաստանի Հանրապետության պահպանման տեսանկյունից։ Մենք լինելով Եվրոմիության արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի անդամ կազմակերպություններ, թերևս մեր փորձագիտական խորհրդատվությունը վաղուց ենք իրականացրել, թե ինչ շահեր և ինչպես պետք է բավարարվեն և ովքեր են Հայաստանի իրական գործընկերները, որովհետև ինչպես իմ կողմից վերեթվարկված իրողությունները ցույց տվեցին, մենք այդպիսի դասավորությամբ և այդպիսի դաշնակիցներով ոչ միայն Արցախ չենք կարող պահել, պաշտպանել, այլ անգամ Հայաստան չենք կարող պահել, որովհետև ինչպես 23 թիվը ամենացայտուն ձևով այդ ողբերգությունը Արցախի էթնիկ զտում և հայաթափում ցույց տվեցին, և ինչպես ակնարկեցի, մեր համար նախատեսված խաղապահությունը, որը 5 տարի ժամկետով նախատեսել էինք, լավագույն դեպքում դիտորդ է այն պատճառաբանությամբ, թե Ալմաթիի պայմանագրով մենք համարձակվել ենք ճանաչել այն սահմանները, որոնք ուզենք թե չուզենք, մեզ դուր գան թե դուր չգան, որոնցով Հայաստանը անդամակցել է միջազգային կառույցներին և ավելին ունենալ, ավելին հավակնելը, ավելի շատ ռիսկերի պրոբլեմների հետ է կապված, բայց գոնե Հայաստանը և մենք բոլորս պարտավոր ենք պահել այն, ինչը ամրագրված է այդ փաստաթղթով։ Ես չեմ ուզում շատ խոսել ռուսական քաղաքականության մասին, որովհետև ինքս գոնե այս սեղանի շուրջ նստած այն մարդկանցից մեկն եմ, ով դեռևս 2008 թվականին ազգային ժողովի ամբիոնից
եւ առավել եւս հունիսի 4-ին Ռուսաստանի նախագահի ու Ադրբեջանի նախագահի միջև ստորագրված ռազմավարական փոխգործակցության համաձայնագրից հետո բազմիցս հայտարարել են, որ գործարքը կայացված է։ Գործարքը կայացված է, որովհետեւ սևով սպիտակի վրա, թղթի վրա գրել են, որ Արցախի համար նախատեսված չէ Կոսովոյի տարբերակ։ Թղթի վրա գրված չէ, որ Ռուսաստանը, որպես համանախագահ պետություն, պարտավորություն է ստանձնել շուտափույթ վերադարձնել ադրբեջանցի փախստականներին իրենց բնակավայրեր։ Դա հնարավոր է միայն տարածքները վերադարձնելուց հետո։ Սա 2008 թվականի մասն եմ խոսում, իմ ելույթներ ազգային ժողովի ամբիոնից ու այլևս գոնե սղագրված մակարդակում փաստագրություն են, եւ սա չէ, որ ուզում եմ շاؤنակել։ Ուզում եմ շاؤنակել, որովհետեւ այսքանից հետո ուղակի սпасել, որ եւ 4 տարի ժամանակ վատնել, կորցնել, սпасել, թե տարածքային մեր խնդիրները, մեր ժամանային գոտիների հարցերը լուծվելու են մեր դաշնակիցների ՀԱՊԿ-ի կողմից, ուղակի միամտություն է։ Ուղակի միամտություն է, որին ոչ միայն հայ հասարակություն, այլ նաև Հայաստանի իշխանությունները հավատալու, թույլ տվեք ինձ ասեմ, իրավունքն էլ չունեին։ Եվ այս կտրվածքով, քանի որ խոսվեց հայ-ադրբեջանական սահմանագծի երկայնքով կամ ակնարկվեց տեղակայված այդ ռուսական բազաների մասին, օրերս իմ մի շարք այդ գործընկերների հետ, հասարակությունից, փորձագիտական հանրությունից, ես ավարտում եմ, շնորհակալ եմ, տավուշում էինք։ Եվ գիտեք, տեղի աղբյուրները ինչ ասացին։ Պարզվեց այդ նույն այդ տավուշյան մեր գյուղից դեպի Ոսկեպարտ ճանապարհին կամ Բաղանիսի դեպի ճանապարհին տեղակայված ռուսական բազայում մարդիկ նկատել են 7 կամ 8 մարդու, տաջիկներ եւ ղրղզներ։ Կգուշակեք, թե սա ինչ կազմ է։ Թե սա այստեղ Արմիե Մարտանը, որպես այդ զրույցների ՓԿ-ը նստած է եւ ամենը գրիքային երևի ՀԱՊԿ-ի անդամ երկրներ։ Իհարկե բոլորս ենք հասկանում, որ դա այսպես Ռուսաստանի քաղաքացիների մասին է խոսքը, բայց միամիտ չենք, որ չհասկանանք, թե ինչին են սպասում։ Մանավանդ Տավուշի գլխին, եւ դա ոչ միայն Տավուշ, թույլ տվեք ասել, բոլորս ենք հասկանում, որ սա 4 գյուղերի պահանջի խնդիր չէ, այլ այս իրավիճակում հասկանալի է, չէ՞, ուղղակի ուզում են ստեղծել իրավիճակ, վերջապես ընդունելու են քաղաքական որոշումը, որին դիմադրում է Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այսինքն ՀԱՊԿ-ի տեղակայում։ Կրկին խաղապահների, որովհետև իրենք հենց իրենց այդպես են անվանում, ծերներ, որքան էլ քարտեզի վրա կարդաք ռուս սահմանապահներ, իրենք հենց իրենց այդպես էլ անվանում են, ռուս խաղապահներ։ Որովհետև սահմանը այս պահի դրությամբ կամ եթե կուզեք շփմանքից բացարձակ այլ տեղ է, քան նրանց տեղակայման վայրն է, սա էլ մի կողմ, ուղղակի իրենք իրենց են այդպես անվանում։ Եվ այն, ինչ որ մենք ստացանք Արցախում, եթե այս տեմպերով շարունակենք, եթե այս իրողությունները թողնենք, արժանանալու ենք Հայաստանի տարածքում։ Ավարտելով խոսքս, ուղղակի ես գիտեմ, որ իմ ընկերները անդրադարձել են ժողովրդավարության, դրա աջակցության եւ այլ խնդիրներին, պիտի մի բան ասեմ։ Մեր երկրի առջև ծառացած մարտահրավերները այլևս այնպիսին են, որտեղ քաղ հասարակությունը առանձին իր տրեկով, քաղաքական ուժերը առանձին իրենց տրեկով, հասարակությունը, իշխանությունը առանձին հետագծերով գնալու այդպիսի շռայլություն թույլ տալու իրավունք չունեն։ Եվ այսօր, այո, հրամայական է այս նույնական բոլոր օրակարգ ունեցող դերակատարների, խաղացողների համախմբումը։ Ես չեմ ասում քաղաքացիական քաղաքականացում կամ կուսակցականացում, եւ հակառակը չեմ ասում կուսակցությունների, քաղաքական ուժերի քաղաքացիականացում։ Ես ասում եմ բիզնեսից սկսած քաղաքացիականությունով, քաղաքական ուժերով եւ ողջ հասարակությունով հանդերձ համախմբումը, որովհետեւ մեզ ուզենք թե չուզենք, մեր ամենտանգային խնդիրների լուծումները տանում են այլտեղ։ Եվ այդ ճանապարհին, այդ ճանապարհի հետ խնդիր ունեն ոչ միայն այն երկրները, որոնք բացահայտ իրենց դիրքավորել են որպես մեր նկատմամբ ճշնամի եւ ճշնամական քաղաքականություն են վարում, այլ նաեւ անգամ թղթով դաշնակիցներ։ Հետևաբար ես կարծում եմ, որ
մենք պիտի շարունակենք այս ֆորմատի, այս ձևաչափի ընդլայնումը եւ չափազանց ճակատագրական պահ ենք անցնում շեղբի վրայով քայլելով, բայց նաեւ այլ ճանապարհ չունենալով, որովհետեւ մեր հասարակության յուրաքանչյուր անդամ այս յուրաքանչյուրին փողոցում տեսնելուց ասում են լավ վերջ ինչ է լինելու։ Մենք պիտի չխոսենք վերջի մասից, մենք պիտի խոսենք այս ճանապարհը առանց կորուստների եւ համախմբված երկիրը տանելու եւ մեր խնդիրները լուծելու մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, մենք ունենք նաեւ երկու տեսաուղերձ, որ պետք է խնդրենք։